Շնորհակալություն, պարոն Միրզոյան, դուք որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր 2017-2018 թվականներին ելքմբակցությունից հնարավորություն եք ունեցել այս դալիճ բերել հրավառ նյութեր և իրականացնել ակցիա։ Հիմա խնդրում եմ բացատրել, թե ինչով ես կարող եմ խանգարել, եթե իմ պաստառը, իմ անմեղ պաստառը, դա ոչ հրավառ նյութ է, ոչ ծակող գործիք է, ոչ որևէ մեկին կարող է վնաս պատճառել, չի կարող մտնել այս ազգային ժողովի դալիճ, և ես կարողանամ այն ինձ մոտ փակցնել։ Խնդրում եմ որպես ազգային ժողովի նախագահ հիմա հրահանգել ձեր աշխատակազմին, որպեսզի ես կարողանամ այդ պաստառը մտցնել ներս։ Հակառակ դեպքում ինձ մոտ տպավորություն է ստեղծում, որ դուք փորձում եք այստեղ բոլոր ձևերով խեղտեք մեր բոլոր ակցիաները։ Շնորհակալություն։ Արգելի Տիկին Սամսոյան, ես ոչ մեկին չեմ պատրաստում խեղտել, Աստծո սիրուն, ինչ ակցիա ունեք արեք, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, դուք պաստառ եք ուզում բերել և դուք, լավ, մի հատ կհասկանանք ինչի մասին է խոսքը, ինչ վերաբերում է մեր իմ հրավառ նյութեր, ֆայերները ներս բերելու դեպքում, անկեղծ ասած մենք հեղափոխություն էինք անում, այդպես ստացվեց։